Զզվանքից և կաշանքից բացի ոչ մի տրամադրություն։ Ինչից բացի։ Զզվանքից և կաշանքից, որովհետև այն ինչ արեց Միշելը, չենք մեղադրում է իրեն որպես մարդու, հասկանում են, գիտենք ով է, ինչ ճանապարհ է անցել, գիտենք որ ընդհանրապես նման մարդկանց առկայություն ժողովրդավարական համակարգում ինքնին հայտարարություն է, բայց սա մասին չենք խոսում, դա մեր գործը չէ։ Ինքը արեց այն, ինչ արեց Չեմբերլեն 1938 թվականին, ծախելով ժողովրդավարական Չեխոսլովակիա նացիստական Գերմանիային, փաստորեն սրանով Միշելը ուղղակիորեն փաստացի արդարացրեց Ադրբեջանի 2020 թվականի ագրեսիան, այսպես կոչված անցակետի տեղադրումը, սրանով ցույց տվեց, որ հովանավորում է այսպես կոչված, արդեն այսպես ենք ասելու, այսպես կոչված ժողովրդավարական հանրության մի մասը, նույն Ադրբեջանի, միգուցե իրենք են դրանց դրդել նման քայլերի, որովհետև այդ 86-86 ասելուց հետո ամբողջը տեղավորվում է մի բանաձևի մեջ, պարզ է, ով է ակաժները, որտեղից են, այս ամեն ինչի։ Հետևաբար այս ամենը իհարկե շատ տհաճ է, զզվելի է, ինքը սրանով վերջ դրեց ժողովրդավարություն հասկացությանը առհասարակ, ցույց տվեց, որ իրենք կոռումպացված, այսպես ոչ ինչ ասեմ, մարդասիրական արժեքները, բացակայող ժողովրդավարական արժեքները ունեցող մարդիկ են, որոնք բացառապես շարժում են ինչ-որ աշխարհակահաղական իրենց այլասերված պատկերացումներ, բայց միևնույն ժամանակ շնորհակալություն ենք հայտնում այդ Չեմբերլեն Միշելին, որ ինքը ճիշտը ասեց և բացեց խաղակարտերը։ Սա էլ է շատ կարևոր, որովհետև մենք պիտի իսկապես շատ ճիշտ պատկերացնենք իրավիճակը, բոլոր կետերը դնենք իրենց տեղը, Շարլ Միշելը փաստորեն շատ կետեր տեղադրեց, մնացել է 2-3 ստորակետ, որ մենք պետք է իմանանք, որտեղ դնենք, որ ամեն ինչ պարզ լինի։ Ինչի մասին է խոսքը, պարոն Բաբայան։ Մենք պետք է տեսնենք վերջնական ինչ է մտածում պաշտոնական Երևանը և Հայաստանի Հանրապետության հասարակությունը։ Միգուցե Շարլ Միշելը խփել է իր կենսագրությունում, կա այդպիսի դրվակներ, թող պաշտոնական Երևանը հայտարարի և ժողովուրդն էլ ասի, այո, համաձայն եք, համաձայն չենք, ուզում եք Արցախը այսպես մապաղացու դարձնեք, խնդիր չէ, թող ասեն, որ մենք իմանանք, մայր ունենք թե չունենք, ընկերներ, բարեկամներ ունենք թե որտեղ ենք, պետք է հստակ պատասխան տա Ռուսաստանը և ԱՄՆ-ը, որպեսզի իմանանք հավաքական արևմուտքի պատկերը, ընդհանուր հայ ժողովրդի և ինչ է հայը ընդհանրապես և Հայաստանը առհասարակ, գոյություն ունի նման հասկացություն թե չէ, և Ռուսաստանը որպես երաշխավոր այսպես կոչված ուրեմն խաղաղության և կայունության, բոլորը որ պարզ լինի, արդեն մենք էլ կիմանանք ինչ ենք անում։ Հայտարարությունից հետո Արցախում ինչ տրամադրություններ են, ինչ գործողություններ են, հանդիպումներ ունեցել եք Հանրապետության նախագահի հետ կամ պաշտոնյաների հետ, ինչ ձեռնարկելի քայլեր են։ Արցախում մարդ չկա, ով ունի Ադրբեջանի կազմում ապրելու ցանկացած առաջարկ, և երկրի բարձրագույն իշխանությունը նույնպես պետք է հստակ ժողովրդի հետ խոսան, որպեսզի մենք բոլորս տեսնենք ինչ ենք անում։ Իսկ ինչ տրամադրություններ են, պայքարի, հիասթափության։ Չէ, տեսեք, տրամադրությունները հետևյալն են, չենք հանձնվելու, ինչ քայլեր ենք ձեռնարկելու, սա պիտի որոշի արդեն ամբողջ ժողովուրդ, ընդհանրապես մնացել 2 տարբերակ, արժանապատիվ տարբերակ, պայքար, կոտորած, չգիտեմ, մահանակ արժանապատիվ, թե հաղթենք, դա ցույց կտա ժամանակը, կամ տղամարդավարի առանց ընդունելու ադրբեջանական լուծը բիբլիական դուրս գանք, թող խարանը դաջվի բոլոր նրանց ճակատներին հավաքական առումով, ով Արցախը դավադրության մատնեց, Աստված պատժելու է ամենավատ ձևով, լինի դա անհատ, լինի դա երկիր, թե հասարակություն, բայց առանց մեզ գենոֆոնդը պիտի փրկվի։ Հիմա պետք է որոշվենք, տեսնենք, որ կողմնորոշվենք ու տեսնենք, հիմա հայ ժողովրդի ինքնորոշման պահն է, որովհետև եթե Արցախը հանձնվեց կամավոր հայերի կողմից Ադրբեջանի, ուրեմն պետք է պապանձվեն բոլորը, էլ չասեն, որ իրենք հայ են,
el Չկոսեն Տիգրան Մեծի, Հայկ Նահապետի, Գրիգոր Ռուսավորչի, Դավիթ Անհախտի, Վիկտոր Համբարձումյանի, Մերգելյանի, բոլոր այդ մեծերի մասին, Թումանյանի. Եվ ասեն, ես ենք մենք, ոչխարներ ենք, որոնք ուզում են արածեն և ապրեն, իսկ ոչխարի վերջը խորովածն է, լավ իմացեք։